Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանը տասնամյակներ շարունակ աշխատում է թե թատրոնում, թե կինոյում։ Տևական դադարից հետո նախորդ տարի Ռաֆայել Քոթանջյանը հանդես եկավ Բենեֆիս համերգային ներկայացմամբ։ Մեծանուն դերասանը իր հարցազրույցներում մշտապես առանձնակի սիրով է խոսում կնոջ տիկին Ալլայի մասին։ Դերասանը պատմել է, որ կնոջը հանդիպել է թատրոնում։ Ես շատ երջանիկ եմ, որ ճիշտ ընտանիք եմ կազմել։ Այդ ամենի ապացույցն այսօր իմ խելացի և գրակետ թորնիկներն են։ Կինս ինձ լավ է զգում անգամ իմ առողջական խնդիրները, քանի կինս կողքից է մեջ կսպինդ է։ Իր հարցազրույցներից մեկում անկեղծացել էր դերասանը։ Տիկին Ալլան էլ իր հերթին մշտապես նշում է, որ ամուսինը եզակի մարդ է։ Քոթանջյանն անթերի մարդ է, անասելի հիանալի ամուսին ուշադիր հայր, աննկարագրելի հոյակապ պապիկ, լավ սկեսրայր, ապրում է ուրիշ աշխարում, յուրօրինակ մարդ է նրա նման, երկրորդը պարզապես չկա, խոստովանել է տիկին Ալլան։ Չնայած իր պատկառելի տարիքին, տիկին Ալլան շատ խնամված և գեղեցիկ կին է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։